Ընտրական օրենսգրքի վերաբերյալ դիրքորոշումը, կարծում եմ, ֆրակցիայի ղեկավարը իհարկե կներկայացնի լիագումար նիստերի դահլիճում, բայց գաղափարը հետևյալն է. Մի շարք հանգամանքներ, ուրեմն հիմք ընդունելով, մի շարք գործոններ հաշվի առնելով, մեր խմբակցությունը կողմ չէ ընտրական օրենսգրքի վերաբերյալ, ուրեմն այս ներկայացված փոփոխություններին, և դրա հիմքում ընկած են մի շարք պատճառներ. Պատճառներից ամենահիմնականը այն հապճեպությունն է, որով ընտրական օրենսգրքի փոփոխությունները ներկայացվել են, և թե Վենետիկի հանձնաժողովի և թե ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի եզրակացությունը այս հարցի կապակցությամբ չկա, այսինքն փաստ ենք նախ և առաջ, որ առաջին անգամ Վենետիկի հանձնաժողովը և ԵԱՀԿ ԺՄԻԳ-ը պաշտոնական եզրակացություն կամ պաշտոնական կարծիք ընտրական օրենսգրքի նախագծի վերաբերյալ կամ ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագծի վերաբերյալ չեն ներկայացրել, ուրեմն տեսակետ։ Եթե Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարությանն է, երբ էր մեկնաբանվում այդ հայտարարությունը։ Գիտեք, ես քիչ առաջ նշում էի, որ ես բոլորովին ցանկություն չունեմ անկեղծ ասած ստանձնել Վենետիկի հանձնաժողովի պաշտոնական մեկնաբանի դերը, բայց ես կփորձեմ պարզապես ներկայացնել, ծանոթ լինելով թե նրանց գործելավոճին և ծանոթ լինելով երկար տարիներ նրանց հետ աշխատելով և ծանոթ լինելով նաև այն բառապաշարին, որ իրենք գործացում են, պարզապես ներկայացնեմ ձերծ մնալով կուսակցական որևէ մեկնաբանման գայթակղությունից, պարզապես ներկայացնեմ այն, ինչ ներկայացված է այդ փաստաթղթում։ Բանն այն է, որ պետք է, կարծում եմ, ես ամեն ինչը դիտարկել Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարության վերապահմանը վերաբերող հատվածից, որտեղ նա գնահատական է տալիս փոփոխությունների բնույթին։ Սա ամենաեականն է։ Փոփոխությունների բնույթը ինչպիսին է։ Մի դեպքում բառացի օրեն տեքստում կա դա, խոշոր փոփոխությունների մասին է խոսքը գնում, երկրորդ դեպքում սա արդեն գուցե մեկնաբանություն է, բայց կհամաձայնվեք ինձ հետ, որ մնացած փոփոխություններն ըստ էության պետք է համարել ոչ խոշոր փոփոխություններ։ Սա Վենետիկի հանձնաժողովի անընդհատ արտահայտած դիրքորոշումն է, ինչպես մասնավոր զրույցներում, որտեվ առաջին անգամ չէ, որ ես նրանց հետ խոսել եմ կամ նրանց հետ հանդիպել եմ, և այնպես էլ այդ տեսակետը ներկայացվում է իրենց կարծիքներում, կամ փոփոխություններ, որոնք էական բնույթի են, կամ խոշոր փոփոխություններ, և փոփոխություններ, որոնք ոչ էական են, և ուրեմն էական փոփոխությունների կամ խոշոր փոփոխությունների հետ կապված Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը, այն է, այդպիսի փոփոխությունները պիտի կատարվեն այնպիսի ժամանակահատվածում, որպիսի քաղաքական ուժերը բավարար ժամանակ ունենան, դրա համար այդ մեկ տարի ժամկետը նշվում անընդհատ ու անընդհատ, ու ասեմ անկեղծ նաև, որ ես բացարձակապես չէի ակնկալում, որ որևէ մեկի կամ որևէ երկրի կամ որևէ անձի կամ որևէ քաղաքական ուժի համար Վենետիկի հանձնաժողովը կփոխի 47 անդամ պետությունների համար տարիներ շարունակ տարբեր ընտրությունների ժամանակ մշակված մոտեցումը։ Սա նորմալ է, և իրենք չէին էլ փոխելու այդ մոտեցումը, և հետևաբար այդ մոտեցումը չկա, գոյություն չունի, եկեք արձանագրենք առաջին անգամ, որ Վենետիկի հանձնաժողովը ոչ միայն տեսակետ պաշտոնական կարծիք չի ներկայացնում, այլ նաև այն, որ եթե ընտրական օրենսգրքի փոփոխություններն անցնում են, մենք ունենք էական փոփոխություն, ընտրակարգի փոփոխություն, իրեմս տարածքային ցուցակներից անցում կատարել կամ այսպես կոչված ռեյտինգայինից անցում կատարել համամասնական ընտրակարգի, և չունենք այն ժամանակահատվածը, որը ողջամիտ ժամկետ է քաղաքական ուժերին պատրաստվելու համար։ Հաջորդ հատվածը Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարության վերաբերում է նրան, որ սա խոշոր փոփոխության վերաբերյալ էական վերապահում է, բայց դա կարող է պակաս կարևոր համարվել, եթե քաղաքական ուժերը կամ քաղաքական ընդվորում խոսքը վերաբերում է, ուզում եմ սա ձեզ ընդգծել, քաղաքական ուժերին, որոնք ներկայացված են խորհրդարանում, խորհրդարանական բնականաբար քաղաքական ուժերին, եթե առկա է կոնսենսուս հենց ընտրակարգի վերաբերյալ, որովհետև ընտրակարգն է այն քվինտենսենցիան կամ այն բուն էությունը, որի շուրջ ընտրական օրենսգրքի փոփոխությունների վերաբերյալ պիտի ձևավորված լինի այդ կոնսենսուսը։ Ինչ վերաբերում է այն փոփոխություններին, որոնք ողջունել է Վենետիկի հանձնաժողովը, ասեմ, որ դրանցից մի մասը կամ նույնիսկ կարող եմ ասել էական մասը մենք էլ ենք ողջունել, և դրա վերաբերյալ նույնիսկ քաղաքական 4 ուժերի միջև առանձին, ասենք զինվորականների քվեարկության և այլնի հետ կապված եղել է կոնսենսուս կամ ողջունելին, դրանք ընդհացակարգային փոփոխություններ են, դրանք նույնիսկ, ներողություն եմ խնդրում, դրանք նույնիսկ կարող էին այդպիսի փոփոխություններից առանձին փոփոխությունները կարող էին նույնիսկ կատարվել առանց Վենետիկի հանձնաժողով ուղարկելու, որովհետև կրկնում եմ, Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումը եզրակացության տեսքով անչափ կարևոր է, երբ էական փոփոխություններ են կատարվում։ Ես ասացի, որ ֆրակցիան կողմ չի լինելու։ Կողմ չի լինելու, միասնական դիրքորոշում է լինելու, թե դուք հնարավոր եք համարում որելի ձեր խմբակցությունից բազմաթիվ անդամներ կողմ կարտահայտվեն և փոքրամասնություն կմնա դեմ արտահայտող։ Ես որևէ, ուրեմն, այսպես ասեմ, դիրքորոշում ֆրակցիայի
առանձին անդամների վերաբերյալ չեմ ուզում հայտնել, եթե դիրքորոշումը հանրապետական խմբակցության այն է, որ կողմ չեն, այդ կողմ չլինելը կարող է արտահայտվել հանրապետական խմբակցության անդամների կողմից տարբեր ձևերով, կտեսնեք ի վերջո, չմասնակցելով, դեմքը վարկելով եւ այլն, այսինքն այնպես ինչպես յուրաքանչյուրը նպատակահարմար կհամարի այն անձանցից, ովքեր իրենք շարունակում են մնալ ֆրակցիայի անդամ եւ շարունակում են մնալ հավատարիմ մնալ հանրապետական ֆրակցիայի դիրքորոշմանը, կարտահայտվի կողմ չէ դիրքորոշմանը համահունչ։ Նկատի ունեք արտահերթ խորհրդարանական ընտրություններին, իմ անձնական դիրքորոշումը ոչ թե ինչ-որ ցանկությունների հանրագումար է իրականում, այլ մի շարք գործոնների հավասարակշռում և դրա հիման վրա դիրքորոշման ձևավորում։ Ես այդ գործոնների հետ կապված կուսակցությունում ներքին քննարկումներում իմ դիրքորոշումն արտահայտել եմ, ասել եմ, թե ինչ հանգամանքներ եմ կարևորում, այս պահի դրությամբ, եթե թույլ տաք, ուղղակի այսօր, հա, դեռևս կլռեմ այդ գործոնների մասին, բայց հետո քիչ ավելի ուշ կխոսեմ, թե իմ անձնական դիրքորոշման համար արտահայտվելու համար հիմք հանդիսացած գործոնները եւ թե ի վերջո հանրապետական կուսակցությունում կայացված կուսակցական դիրքորոշման համար։ Ինչ հաշինքի մասին եք խոսում շարունակ։ Ես տեղյակ չեմ, ինձ հաշինքի մասին է խոսքը։ Կարծում եմ ես ինչ-որ ավելացնելու շատ բան չունեմ այն տեսակետին, որ հայտնել է ՀԿ մամուլի խոսնակը, քննարկման թեմա է, սա մի փոքր գիտեք ավելի երևի ուշ շրջանի քննարկման թեմա է, որովհետև կրկին մի շարք հանգամանքներից ու գործոններից է կախված, տեսնենք, կարծում եմ շատ երկար թե ձեզ թե մեզ չի մնացել սպասելու կամ որոշում կայացնելու կամ դիրքորոշում արտահայտելու, առաջիկայում կիմանա։